Նա դարձավ ամենասիրելի դերասանուհիներից մեկը «Գահերի խաղը» սերիալում Սանսա Ստարկի դերի շնորհիվ, բայց գիտեի՞ք, որ այդ դերը նա ստացել է միանգամայն անսովոր ձևով։ Երբ Սոֆի Թյուրներն ընդամենը 13 տարեկան էր, նա երկու ընկերուհիների հետ որոշեց մասնակցել «Գահերի խաղի» քասթինգին զվարճության համար, առանց մտածելու, որ դա կարող է հանգեցնել ինչ-որ լուրջ բանի։ Սոֆին անգամ չէր էլ մտածում դերասանուհի դառնալու մասին։ Ի տարբերություն շատ դերասանների, ովքեր դերի մասին իմանում են գործակալների կամ լսումների միջոցով, Սոֆին այդ նորությունը իմացավ մայրիկից։ Սոֆիի մայրը մտավ նրա սենյակ, արթնացրեց աղջկան և ասաց. «Բարի առավոտ, Սանսա»։ Այդ խոսքերը այնքան անսպասելի էին, որ Սոֆին շոկի մեջ ընկավ։ Սկսեց գոռալ ու լացել, չհավատալով, որ դա իրական է։ Այդ պահը դարձավ Սոֆի Թյուրների կյանքի շրջադարձային կետը, նրան վերածելով սովորական դպրոցական աղջկանից աշխարհահռչակ դերասանուհու։ Բաժանորդագրվիր մեր էջին ավելին իմանալու համար։